Ինչքանալ որ մեր հոգևորականները հերքեն այս պաստը, հավատացյալը գնայի իր կահանայի վարկին, խոսքին, գործին, յանքին եւ օրինագին համաձայն եք։ Եթե համաձայն եք, գրեցեք 1, իսկ եթե համաձայն չեք, գրեցեք 2։ Եթե առաջնորդի վարկը օրինագելի չէ եւ խոսքը դքեթ, ապա վայ մեզ։ Աստծո կամքով գշարունակենք առաջին Դիմեթիոսի նամակը, 3-րդ մասն ենք։ Ըզհաց մեր հանավազոր դուր մեզ այսօր, 23 Փետրվարն է, 2022 թիվն է։ Բարի լույս ձեզ, սիրելի ուղդիրներ։ Երեկ մենք դեղեկացանք, թե ինչպիսին պետք է ելա աղոթող համայնքը, առանցին դղամարդը և առանցին գինը, և հատկապես թե ինչ որակներ պետք է ունենան եկեղեցվո առաջնորդ եպիսկոպոսները։ Առաքյալը երբ գսե, որ եպիսկոպոսը 1 կնոջ ամուսին թողլա, ամենևին նկատի չունի բազմագնությունը, քանի որ 1 գին ունենալու պատկամը հավասարապես դրված է բոլոր քրիստոնյաներու վրա անխդիր, ոչ միայն եպիսկոպոսներուն վրա, այլ նկատի ունի այն համայնքը, եթե եպիսկոպոսը 2-րդ անգամ ամուսնացած է, դա չի գրնար ընդրվիլ եպիսկոպոս։ Բողոս առաքյալը նաև չի բարդատրեր, որ անպայման պետք է ամուսնացած լա եպիսկոպոսը, քանի որ մենք Կորինթացիներու նամակին մեջ կարդացինք, որ Բողոսը գսե, «Գուզեմ, որ ամեն մարդ ինձի պես լա, այսինքն չամուսնացած»։ Գուսագրոնությունը ծնած է եկեղեցվո ստեղծման հետ, անոր ներքին համոզումն է, որը կպխի Քրիստոսի հանդեպ ունեցած սերեն ու հավատարմութենեն։ Այդպիսի նվիրյալներեն էին նաև Դիդոսը և Դիմեթիոսը, որոնք ամուսնացած չէին եկեղեցվո ցևավորման այդ սկզբնական տարաշրջանին, համայնքներու մեջ առաջնորդներու գարիկ շատ կար և հրյաներու մոտ ընդունված չէր չամուսնանալը, և ոչ ալ հետանոսները կհասկնային անոր խորին խորուրդը։ Հրյաներու համար սերնտակործությունը կարևոր էր, անոր համար կամուսնանային, իսկ գուսագրոնությունը կգոչե, գոչում է և ոչ բարդատրանք։ Ելալ 1 կնոջ ամուսին կարելի է նաև հասկնալ չափավորության 1 այլ դրսևորում, որը դարձյալ առաքյալի միտքն է, որ գսե, եթե ամուսնացած ես, այնպես ապրիր, գարձես թե ամուսնացած չլաս։ Այլ խոսքով, եկեղեցվո եպիսկոպոսը բարդավոր է ամպից պահել իր անձը և հեղինակությունը, քանի որ նա գոչվի աստուծմե սպասավորելու։ Այլապես, սխալ վարկի դեպքին կսկսին անոր շուրջ դարադեսակ ասեգոսեներ, որոնք կվնասեն ոչ միայն միապանությանը, այլ կվնասեն իրեն, քանի որ ինքը, թողնելով իր ծառայական գործերը, ստիպված պետք է լա արդարանալ կամ փակել մարդոց բերանները հագարակը ապացուցելով։ Ինչին ագանադեսը մենք շատ հաջող կլանք ցավով կսրդի։ Բողոս առաքյալի նկարագրած եպիսկոպոսությունը և մեր օրյա եպիսկոպոսությունը բոլորովին նման չեն իրար։ Եթե Բողոս առաքյալը այսօր հայտնվեր մեր իրականության մեջ, ապա շատ պիտի զարմանար, որ այդքան խոսքերը ոչ ոք չէ հասկացած 1 կնոջ ամուսին ելալու հարցով դագքից։ Սա ձանր թեմա է, սիրերիներ, որ պետք է օրմը գարգավորվի այս հարցը։ Բողոս առաքյալը նամակին մեջ կնշե եկեղեցական միայն 2 աստիճաններու մասին՝ եպիսկոպոս և սարգավակ, սակայն իրականության մեջ այդ աստիճանները մեր եկեղեցվո մեջ ավելի շատ են։
Ներգայիս եկեղեցվո նվիրաբեդական գարկը հետևյալն է. Գատողիկոս, արքեպիսկոպոս, եպիսկոպոս, ծայրակույն վարդապետ, ապեղա, քահանա, սարգավակ, թբիր. Այս աստիճաններն են, որ իրավունք ունին եկեղեցվո մեջ խորհուրդներ կատարելու և մարդոց քարոզելու։ Բայց կարևոր չէ սարգավակի պաշտոնը, որու մասին կխոսի առաքյալը։ Սարգավակը մեր եկեղեցվո մեջ միջնորդ է քահանայի և ժողովրդի միջև, և մենք կտեսնենք, թե ինչքան բարդականություններ ունի սարգավակը պատարագի ժամանակ։ Սարգավակի պաշտոնը նույնպես կպահանջվի ըլլալ բարգեշտ, ոչ շատախոս ու չարախոս։ Կարելի չէ, որ սարգավակը պամպասող կամ քինեսեր ու շահամոլ ըլլա։ Սարգավակը նույնպես պետք է բահե հավատքի խորուրդը մաքուր խղճով։ Տեսեք, թե սարգավակներեն ինչ կպահանջվի և ինչ կհրահանգի առաքյալը անոնց։ Գսե, ցանկացած սարգավակ իր պաշտոնը կատարելը առաջ գսե թող կնե իր անցը, եթե ամեղատրելի գտնվի, ապա թող կատարեն իրենց պաշտոնը։ Նույնը կպահանջվի սարգավակներեն կամ սարգավակներու դիգիններեն, որպեսի անոնք ըլլան բարգեշտ, ոչ չարախոս և հավադարիմ ամեն ինչի մեջ։ Սարգավակներուն նույնպես կպատվիրե մեկ գնոջ այր ըլլալ, իրենց որդիներուն և իրենց դուները լավ կառավարող, որովհետև այն սարգավակները, որոնք լավ կծառայեն, իրենց համար կշահին բարի աստիճան։ Նաև մեծ համարձակություն կունենան իրենց հավատքի մեջ, որ ունին ի Քրիստոս Հիսուս։ Հավատքի մեջ իր սիրելի որդին կգրե այս նամակը և նաև գմխիթարե անոր, որ ցանկությունը մեծ է զինք տեսնելու Դիմեթիոսին և հույս ունի, որ շուտով կհանդիպի։ Բայց եթե պատահի, որ իրենց հանդիպումը ուշանա, նաև վստահ է, որ Դիմեթիոսը գիտե իր ընելիքը Աստուծոդան մեջ, որը ճշմարտության սույն ու հաստատությունն է։ Մեծ է Աստված պաշտության խորուրդը գսե, որ Հիսուս Քրիստոսն է, որը հայտնվեցավ մարմնով, արտարացավ հոգիով, երևեցավ հրեշտակներուն, կարոզվեցավ հեթանոսներու մեջ, հավատալի եղավ աշխարի մեջ և երկինք համբարձավ պարքով։ Սիրեիներ, ես կուզեմ, որ դուք հատկապես ուշադրություն դարձնեք առաքյալի նամակներու փոխանցագության վրա, որտեղ ողջունի խոսքերեն բացի որևէ անձնական հետաքրքրություն չկա, որևէ շահատիտական հարց չկա, ամբողջ մտահոգությունը առաքյալին կվերաբերի համայնքի և եկեղեցվո մեջ ծագած խնդիրներու։ Բնական է, որ Պողոսն ալ պիտի ունենար խնդիրներ և հալածանքներ, որոնց մասին կնշե ուրախությամբ և բարձանքով, որ Քրիստոսի անվան համար է, որ գդարապի։ Պողոսի գյանքը ամբողջությամբ կհամապատասխանե Քրիստոսի այն խոսքին, որ գսե, ով իր անձը չուր անար և իր խաչը չի վերցներ, ում ետևս չկա, ինձի արժանի չէ։ Պողոսը տա անսնուրած ծառայության ընդմեջեն մատուցեց և նաև ուսուցանեց շատերուն ծառայության իսկական ձևը, որոնցմ է մեկնալ իր սիրելի որդին Դիմեթիոսներ, որը գղեկավարեր Եպեսոսի համայնքներեն մեկը, որ առաքյալը Աստուծո եկեղեցի համար է։ Այն ժամանակ Տեր քարե գարույցներ ու դաջարներ չգային և Աստուծո դուն կգոչվեր այն համայնքը, որտեղ միախոհ էին Աստուծո խոսքին շուրջ, որով միմյանց հետ հնազանդ էին իրենց ծառայության մեջ։ Ուրեմն նշանակություն չունի եկեղեցվո մեծությունը կամ դաջարի զարդարանքը,
Եթե աստուծո ժողովուրդը միապան չէ եւ սեր չգա միմյանց նկատմամբ։ Չնայած որ կանոնավոր գերբով հավաքվին գիրագույն օրերը, գնստին քերեցիկ նստարաններու վրա, բարձրախոսով գլսեն աստուծո խոսքը, գենթանի երջախումբի միջոցով գլսեն հոգետով շարականներ եւ այլն։ Ոչ մեկ նշանակություն չունի այս բոլորը, քանի որ հավատացյալ հոդին մեջ խմորում չի հարաճանար աստուծո խոսքին շուրջ եւ սեր ու գարեկցանք չի հարաճանար միմյանց նկատմամբ։ Ինչու նախկինին գար այս ամենը, իսկ հետակային երթալով սարեցավ, մարեցավ, նվազեցավ եւ մեղ չլա ասել թե վերջացավ։ Որովհետև Պողոս Արաքյալը իր հաստատած չափանիշներու համապատասխանող եպիսկոպոս էր։ Դիմեթիոսը իր նախանցախնդրությամբ չէր զիջեր Պողոսին։ Մույս Արաքյալները իրենց անձերը ուրացած գդարած էին Աստծո խոսքը դունե դուն, քաղաքե քաղաք, երկրե երկիր, եւ այն ժամանակալ ժողովուրդը մեղքի մեջ էր, ինչպես որ 40 տարի անապատի մեջ։ Բայց ժողովուրդը երբեք ինքնակլուխ չէ մնացած, ինչպես Մովսեսի օրոք, այնպես էլ Արաքյալներու օրոք եւ անգեհեդո։ Ժողովուրդը առանց սրծավ հոգեվոր առաջնորդի դատապարտված է գորստյան, անգարելի է հոգեվոր կյանքի ճանապարհ անցնել առանց հովիվի։ Եթե հնարավոր լար, որ հոդը առանցին անցներ իր ճանապարհը, դեր Հիսուս 3 անգամ չէր գրկներ Պետրոսին. «Արածե իմ քարտուղներս»։ Այո, քարները գրնան անցնել ճանապարհը միայնակ, բայց ճանապարհի ավարտին կհայտնվին ուրիշ պարախի մեջ, որտեղ չեն լսեր իրենց հովիվի ծանոթ ձայնը և քայլի բաժին կդառնան։ Սուրբ Հոգին միշտավես հայտնած է, որ վերջին ժամանակներուն ոմանք պիտի հերանան հավատքեն և իրենց ուշադրությունը պիտի դարձնեն մոլորեցնող հոգիներու վրա և թևերու վարդապետության վրա։ Պիտի դարվին սդախոսներու գեղձավորությամբ, որոնք գեղձ վարդապետություններով պիտի կամենան հոդը հերացնել հովիվեն գորստյան մատնելու համար։ Աստված ամեն ինչ ստեղծած է մարդու համար, որպեսի ճշմարտությունը վերահասու եղողները քոհությամբ վայելեն, քանզի աստուծո ստեղծած ամեն մեկ բանը լավ է, բայց համայնքը ներխուժած են մարդիկ, որոնք սուտ վարդապետությամբ գբղդորեն մարդոց մտքերը այս կամ այն ուտելիքի վրա գեղձ համարելով, կամ ամուսնական անգողնի վրա արգելք տնելով կհամոզեն, որ դա է կարևոր զորավոր ուժը, որ մարդուն կփրկե։ Ամեն բան մաքուր է աստուծո խոսքով եւ աղոթքով, իսկ մոլորեցնողներ միշտ եղած են ժողովրդի մեջ, որոնց մեջ չափազանց զգուշ է Պողոս Արաքյալը եւ իրեն հետևող գործակիցներն ու աշակերտները։ Բիղց խոսքեր եւ բարավական առասպելներ միշտ եղած են մարդկության սկիզբենից, բայց Պողոսը Դիմեթիոսին ինչ կսե, կսե թուն եղիր Հիսուս Քրիստոսի բարի պաշտոնյամը եւ սնվիր հավատքի խոսքերով եւ բարի վարդապետությամբ։ Թուն քեզ մարզե Աստված պաշտությամբ, քանի որ մարմնի մարզումը քիչ օգտակար ունի, բայց բարի Աստված պաշտությունը ամեն բանի համար օգտակար է եւ հատկապես ունի կյանքի ավետիսը, ինչպես այս կյանքի, այնպես էլ հանդերձյալի համար։ Սիրեիներս, դեսեք ինչ մեծ խորհուրդ կա Արաքյալի այս խոսքի մեջ, որը գսե Դիմեթիոսին, որ Աստված պաշտությունը բարի ավետիս է
Այս եւ հանդերցյալի համար։ Հավաստի են այս խոսքերը, քանի որ ամեն մարդ, որ գաբրի իր յանքը, ինչ որ բամը գագնգալե յանքեն, գուզե երջանի գլալ, ուրախ գուզե լալ, գաշխադի գոհոքնի հանուն ինչ որ բանիմը, չնայած, գահասնի մարդը որոշագի բարձունքներու, սակայն ուրախ չէ մարդը նույնիսկ ամեն ինչ ստեղծել է հետ։ Ուրեմն ուր է քաղտնիկը, որովհետև մարդը աստվածաշնչությամբ չի ցկտիր այդ բարի ավելիսը լսելու, թե եկեք ինձ մոտ բոլոր հոգնած ու ձանրապերնվածներ, եւ ես ձեզի հանգիստ պիտի տամ, ինչպես այս կյանքի մեջ, այնպես էլ հանդերձյալի մեջ։ Նայինք Բողոս Արաքյալի օրինագին, երկրի վրա դարավեցավ, հալածվեցավ, քար գոծվեցավ, մահվան տադաբարդվեցավ, երբեք վայելքի մեջ չապրեցավ, սակայն Բողոսը կարողանար իր կյանքի բարի ավետիսը փոխանցել իր ժամանակի մարդոց եւ նաեւ մեզ այսօր, քանի որ Բողոսի հույսը գենտանի Աստուծո վրա էր, որ բրգիչն է բոլոր ժամանակներու եւ բոլոր մարդոց, մարավանդ հավատացյալներու։ Գիհիշեք, եպիսկոպոսներու մասին խոսելով Բողոս Արաքյալը ասավ, թող նորատարց երիտասարդը եպիսկոպոս չդառնա, որովհետեւ հպարտությամբ սատանային վիճակված դատապարտության մեջ չինա։ Գիհիշեք, չէ, բայց այստեղ գտեսնենք, որ Արաքյալը գշեշտե, որ Դիմեթիոսը երիտասարդ է եւ եպիսկոպոս է, քանի որ օժտված էր այդ արաքինություններով։ Երիտասարդ Դիմեթիոսը պետք է լսեր Բողոսեն եւ պատվիրեր եւ ուսուցաներ մարդոց։ Ոչ ոք իրավունք չուներ արհամարհելու Դիմեթիոսի խոսքերը իր երիտասարդության պատճառով, որովհետեւ այդ երիտասարդը օրինակ էր հավատացյալներու համար իր խոսքով, վարմունքով, սիրով, հավատքով, մակրությամբ եւ այլն։ Այո, Դիմեթիոսը եպիսկոպոսն էր այդ համայնքին, բայց Բողոսը չի կրեր անոր սպասեք կամ եւ միասին ուսուցանենք, որբեսի արդյունավետ է լաչսեր։ Այլ գսե, մինչև իմ քալը ընտերցե Աստուծո խոսքը, հորդորվիր եւ սորվեցուր հավատացյալներով։ Ամեն դեպքին ոչ մեկ դեղ Սուրբ Գրքի մեջ չի նշվիր, որ հավատացյալը ինքնուրույն պետք է գրթվի, այլ միշտ իր հովիվի ետևեն երթալով է, որ պետք է եւ քալե, եւ գրթվի, եւ արածե թալար վայրերու մեջ իր հովիվին շնորհիվ։ Այս գլխում մեջ մենք իմացանք, որ Դիմեթիոսին շնորհ դրված է երեցներու ծերնատրությամբ եւ մարգարեությամբ։ Գիհիշեցնե Դիմեթիոսին, որ հանգարց այդ շնորը զանչարնե, այլ ընդհակառակը հարադևե անոր մեջ, որբեսի շնորը հայտնի դառնա բոլոր մարդոց, բայց այդ ամենը պետք է Դիմեթիոսը ըներ զգուշությամբ, ինչպես ուսուցման մեջ, այնպես էլ իր անձին նկատմամբ, ինչու, որովհետև Դիմեթիոսի օրինաբահ վարքեն ու խոսքեն գահված էր, ինչպես հոդի, այնպես էլ սեպական անձի բրգությունը։ Չսեր ուշադիր եւ զգուշ եղիր քու հոդիտ նկատմամբ միայն, այլ գսե զգուշ եղիր քու եւ քու ուսուցմանդ նկատմամբ։ Եթե Դիմեթիոսի վարքը օրինագելի է, խոսքն ու ուսուցումը քրաքետ է, ապա հոդը ինքնստինքյան գշտկե իր կյանք։ Դա այդպես է, չէ՞ մը, ճիշտ է։ Ինչքան էլ մեր հոգևորականները հերքեն այս պաստը, հոգևորականը գնայի իր քահանայի վարքին, խոսքին, գործին, կյանքին ու օրինագին։ Եթե Դիմեթիոսը
Սկուշ չլար իր անձին ու գյանքին, ապա ինչպես պետք է սկուշ լար համայնքի գյանքին։ Չէ՞ որ վերևը սավ առաքյալը, եթե եպիսկոպոսը իր դունը չի գրնար գարավարել, ինչպես պիտի գարավարե համայնքի գյանքը, որովհետև հավատացյալներուն գտանես այնտեղ, ուր ինքդ ես։ Սա կարելի է հասկնալ լավ իմաստով և վատ իմաստով։ Երբեմն նամակները գարտալու ժամանակ այնպեսի դպավորություն մը կստանան, կարծեք թե Պողոս առաքյալը իր գյանքի ընթացքին երբեք չէ լրաց և երբեք ալ նույն խոսքերը չէ գրկնած, քանի որ այդքան բազմազան է իր ուսուցումը և այնքան տարբեր է ամեն մեկ բնակավարի դված իր հորդորներն ու պատգամները։ Համայնքներուն առանցին ուսուցում գուդա, անհատ մարդոց առանցին տասեր գուդա, ձերին առանցին և երիտասարդին առանցին։ Մեկ խոսքով խրադական խոսք ունի բոլոր խավերուն, բոլոր դարիքներուն և բոլոր տեսակի մարդոց համար։ Եկեք այսքան բավարարվինք, արդեն 25-20 րոպեն անցավ, վաղը շարունակենք, որովհետև շատ խրադական նամակներ և ուսուցումներ կան այս նամակի մեջ, գուզեմ, որ ամեն ինչին իր իրավունքը դանք։ Սակայն եթե այս կանի մեջ բամը հասկացաք, դարձյալ մեծ բամն է և ուրախ պիտի լամ գիտնալու, թե ինչ հասկացաք։ Ես գես ժամը ևս ցեզի հետ եմ, որ մեկ պիտի մեկնիմ այս գես ժամվա ընթացքին, ուրախացուցեք, որպեսի ուրախ ճամփա ելեմ։ Կարճ դադարեմ, եթե պատրաստ ենք ձեր զանգերը և ձեր կոմենտները լսելու և պատասխանելու։